Тиграну Лиханян. Հարգելի գործընկերներ, տպավորությունը, որ վեճը հետևյալ թեմայի շուրջ է, լուսկին վտանգավոր է, թե վտանգավոր չէ, ու դա ճիշտ պատասխանը հետևյալն է, եթե ճիշտ օգտագործես, վտանգավոր չէ, եթե սխալ օգտագործես, ոչ միայն լուսկին, ոչ միայն երաշխավոր ինստիտուտը, ոչ միայն խոսափողը, դիմակը, ամեն ինչը սխալ օգտագործման դեպքում ունենալու է ոչ թե արդյունք, այլ ունենալու է հետևանք։ Եվ այստեղ ամբողջ նախագիծը նրա մասին է, որ երաշխավորի ինստիտուտին ոչ պատշաճ ուշադրության պատճառով մարդիկ հայտնվել են շատ վատ վիճակում։ Ես ձեզ հետ ամբողջությամբ համաձայն եմ, որ նրանք հայտնվել են շատ վատ վիճակում, բայց այնուամենայնիվ պետք է արձանագրել, որ այդ մարդիկ հայտնվել են այդ վիճակում ոչ այլոց գործողությունների արդյունքում, սեփական գործողությունների արդյունքում, և ես այո դեռ պնդում եմ, որ ցանկացած քաղաքացի ցանկացած գործողության համար կրելու է դրա հետևանքը կամ ստանալու է դրա դրական արդյունքը, և մենք դրան ոչ թե չպետք է միջամտենք, եւ այլ, մենք ըստ էության դա չենք կարող անել, այդ գործընթացին միջամտելը ուղղակի անհնար է, և մանավանդ ես կարծում եմ, որ այնինչ դուք նախաձեռնել եք ու անում եք, վստահ եմ, որ նպատակները շատ դրական են, շատ լավն են, ու նաև շատ հնչեղ է բազմահազար քաղաքացիների վերաբերվում, եւ այլն եւ այլն, բայց այնուամենայնիվ այո, ես ունեմ այն քաջությունը, որ կանգնեմ, այդ թվում նաև Արենի, Խաչիկ, Գյուղի մեր սիրելի հայրենակիցներին, ասել, որ գիտեք ինչ, սիրելի հայրենակիցներ, ես կարծում եմ, որ սա պետք չի անել, այս գործիքը պետք չի փոփոխել, այս փոփոխությունը բարեփոխում չէ, ռեֆորմ չէ, այս փոփոխությունը պետք չի անել, որովհետև ոչ թե դա չի կարելի կամ վատ կլինի կամ այլ, դա ուղղակի անօգուտ է և վնաս է լինելու ձեզ, դա ձեզ որևէ բանով օգուտ չի տալու, որովհետև դուք դրանով կորցնելու եք զգոնությունը, մենք դրանով ուղերձ ենք հղելու, որ կարելի է զգոնությունը թուլացնել, որոշակի բաների թեթև ուշադրություն դարձնել, և մենք ապագայում այդ հարցերը կլուծենք։ Ընդհակառակը ես ասում եմ, ոչինչ, վարկային պատմություն է, ես իմիջ չի, իմ վարկային պատմությունն էլ մի, ես իմիջ վարկային պատմություն չի, դա հատուկ ինչ-որ ճակատագրական բան չի, ոչինչ, ժամանակի ընթացքում էդ էլ կանցնի, այսօրվանից մենք տարբեր գործիքներով կխրախուսենք ավելի պարտաճանաչ վարկավորումը տարբեր կազմակերպությունների կողմից, ներողություն եմ խնդրում, կխրախուսենք դա, և որոշ ժամանակ հետո, 2-3 տարի հետո այդպիսի թվով մարդկանց քանակը ավելի քիչ կլինի, ես կարծում եմ խնդիրը այսպես պետք է լուծել, ինչպես նաև ֆինանսական գրագիտության ավելացման վերաբերյալ։ Պարոն Բագրատյան ջան, իմ տարիքը և ընդհանրապես իմ տարիքից թույլ չի տալիս ձեզ պատասխանել նույն տոնով, և խնդրում եմ ուղղակի, ուղղակի մի արեք այդպես, շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, մի նախադասություն եք ասելու, Միքայել Մելքումյան։